Անգլերեն 4 դասարան 16 Ց Անգլերենում երկու S տառը միասին հստակ կարդում ենք S. Lesson, dress, mess, less. Study the words, սովորեք բառերը. To study, սովորել, to think, մտածել, to begin, սկսել, sometimes, երբեմն, never, երբեք, year, տարի, whole. Whole, դահլիճ, pudding, մնում է pudding. Tom goes to school. Tom-ը գնում է դպրոց. Tom is a schoolboy. He lives in London and goes to school there. Tom-ը աշակերտ է. Նա ապրում է Լոնդոնում և գնում է դպրոց այնտեղ. In England, the school year begins in September. Անգլիայում դպրոցական տարին սկսվում է սեպտեմբերին. But it never begins on Monday. Բայց այն երբեք չի սկսվում երկուշաբթի օրը. English people think that Monday is not a good day to start school. Անգլիացիները կարծում են, որ երկուշաբթին լավ օր չէ դպրոցը սկսելու համար. They usually begin their school year of the first Thursday of September. Նրանք միշտ սկսվում են, նրանք սովորաբար սկսում են իրենց ուսումնական տարին սեպտեմբերի առաջին երեքշաբթի օրը. Tom's school is not very big. Tom-ի դպրոցը շատ մեծ չէ. There are their classroom and a big hall in it. Այնտեղ կան դասարաններ և մի մեծ դահլիճ. There are desks, a teacher's table and a chalkboard in every classroom. Յուրաքանչյուր դասարանում կա ուսուցչի սեղան, գրատախտակ և աշակերտական սեղաններ. There are nice pictures on the wall and a bookcase with many interesting books in it. Կա նաև պատի վրա նկարներ և գրապահարան շատ հետաքրքիր գրքերով։ Tom has classes 5 days a week. Tom-ը դասեր ունի շաբաթը 5 օր։ Classes begin at 9 o'clock. Դասերը սկսվում են ժամը 9-ին։ He usually has 5 or 6 lessons every day. Նա սովորաբար ունի 5 կամ 6 դաս ամեն օր։ He studies English, maths, history, geography, nature studies, art and music. Նա սովորում է անգլերեն, մաթեմատիկա, պատմություն, աշխարհագրություն, բնական գիտություններ, մշակույթ և երաժշտություն։ At 12 past he has lunch. 12:30-ից նա ընդմիջում ունի։ For lunch he usually has meat, pudding, an apple or a cake. Ընդմիջման համար նա սովորաբար ունենում է մսից pudding, մի խնձոր կամ տորտ։ His classes are over at 3 o'clock and then he goes home. Նրա դասերն ավարտվում են ժամը 3-ին և այնուհետև նա գնում է տուն։ Sometimes after classes he stays at school to play football in the schoolyard. Երբեմն դասերի ավարտից հետո նա մնում է դպրոցում, որպեսի ֆուտբոլ խաղա դպրոցի բակում։ Tom says he likes his school very much and is always happy when Monday comes. Tom-ն ասում է, որ սիրում է իր դպրոցը շատ և միշտ ուրախ է, երբ գալիս է երկուշաբթին։ Վարժություն 11. True or false? Ճիշտ է, թե սխալ։ Tom doesn't go to school. Tom-ը դպրոց չի գնում։ Սխալ է, it's false. In England, school year never begins on Monday. Անգլիայում դպրոցական տարին երբեք չի սկսվում երկուշաբթի օրը։ Ճիշտ է, it's true. Tom usually has 3 or 4 lessons a day. Tom-ը սովորաբար ունի 3 կամ 4 դարս օրական։ Սխալ է, it's false. Tom's school is big. Tom-ի դպրոցը մեծ է։ Սխալ է, it's false. Tom has classes 5 days a week. Tom-ը դասեր ունի շաբաթը 5 օր։ Ճիշտ է, it's true. Tom always goes home after classes. Tom-ը միշտ գնում է տուն դասերից հետո։ Սխալ է, it's false. Tom doesn't like when Monday comes. Tom-ը չի սիրում, երբ գալիս է երկուշաբթին։ Սխալ է, it's false. Վարժություն 12. Tom is a schoolboy. Tom-ը աշակերտ է. In England, the school year begins in September. Անգլիայում դպրոցական տարին սկսվում է սեպտեմբերին. In England, the school year never begins on Monday. Անգլիայում դպրոցական տարին երբեք չի սկսվում երկուշաբթի օրը. Monday isn't a good day to start school.
Երկուշաբթին բարի օր չէ դպրոցը սկսելու համար. Tom usually has 5 or 6 lessons every day. Tom-ը սովորաբար ունի 5 կամ 6 դաս ամեն օր. His lessons over at 3 o'clock. Նրա դասերը վերջանում են ժամը 3-ին. Tom sometimes stays at school after classes. Tom-ը երբեմն դասերից հետո մնում է դպրոցում. Tom says he likes his school very much. Tom-ը ասում է, որ սիրում է իր դպրոցը շատ. Բաժություն 13. Make up sentences of the mixed words. Կազմեք նախադասություններ խառը բառերից. Tom lives in London and goes to school there. Tom-ը ապրում է Լոնդոնում եւ դպրոց է գնում այնտեղ. In England, the school year begins in September. Անգլիայում դպրոցական տարին սկսվում է սեպտեմբերին. Monday is not a good day to start school. Երկուշաբթին բարի օր չէ դպրոցը սկսելու համար. Tom has classes 5 days a week. Tom-ը դասեր ունի շաբաթը 5 օր. He usually has 5 or 6 lessons every day. Նա սովորաբար ունի 5 կամ 6 դաս ամեն օր. Tom says he likes his school very much. Tom-ն ասում է, որ սիրում է իր դպրոցը շատ. He is always happy when Monday comes. Նա շատ ուրախ է, երբ գալիս է երկուշաբթին. Բաժություն 14. Complete the sentences. Քանի որ նախադասությունները դասից են, ես պարզապես կթարգմանեմ դրանց առաջին հատվածը, իսկ դուք կլրացնեք շարունակությունը. In England, the school year. Անգլիայում դպրոցական տարին. Monday is not a good. Երկուշաբթին լավ օր չէ. There are desks, a teacher table and կան նստարաններ, ուսուցչի սեղան եւ sometimes after classes him, երբեմն դասերից հետո նա, he is always happy, նա միշտ ուրախ է. Բաժություն 15. Answer the questions. Պատասխանեք հարցերին. Հարցերը նույնպես դասից են, հետեւաբար ես կտամ միայն թարգմանությունները. Where does Tom live and go to school? Որտեղ է ապրում եւ դպրոց գնում Թոմը? When does the school year in England begin? Երբ է սկսվում դպրոցական տարին Անգլիայում? Why does the school year begin on Thursday? Ինչու է դպրոցական տարին սկսվում երեքշաբթի օրը? What is there in Tom's classroom? Ինչ կա Թոմի դասասենյակում? How many lessons does Tom have every day? Քանի դաս ունի Թոմը ամեն օր? What does Tom study at school? Ինչ է սովորում Թոմը դպրոցում? What does Tom have for lunch? Ինչ է ուտում Թոմը ընդմիջման ժամանակ? What does Tom do when class are over? Ինչ է անում Թոմը, երբ դասերն ավարտվում են? Why is Tom happy when Monday comes? Ինչու է Թոմը ուրախ, երբ գալիս է երկուշաբթին? Բաժություն 16. Fill in the missing letters. Դրեացրեք բաց թողնված տառերը. Study. Բաց է թողնված teen, classroom, առաջին դեպքում բաց է թողնված s-ը, երկրորդում on, desk, բաց է թողնված din, think, բաց է թողնված age-ը, nature, բաց է թողնված յուն եւ in. Բաժություն 17. Make 3 lists of words about Tom's school. Կազմեք 3 սյունակ բառեր Թոմի դպրոցի մասին. Subjects առարկաներ, days of week շաբաթվա օրեր, classroom դասասենյակ. Կարող եք լրացնել subject-ի տակ այն առարկաները, որոնք անցնում է Թոմը դպրոցում. Days of week շաբաթվա օրերի տակ լրացնել այն օրերը, որոնք ընթացքում Թոմը գնում է դպրոց. Classroom, թե ինչ կա Թոմի դասասենյակում. Օրինակ՝ գրատախտակ, ուսուցչական սեղան, աշակերտական սեղաններ, պահարան եւ այլն. Բաժություն 18. Look at Tom's timetable and answer the questions. Նայեք Թոմի դասացուցակին եւ պատասխանեք հարցերին. Speak about every day and every subject.
խոսեք յուրաքանչյուր օրվա եւ յուրաքանչյուր առարկայի մասին։ Բաց են հարցեր, հարցերին պատասխանելով կարող ենք խոսել բոլոր օրերի եւ բոլոր առարկաների մասին։ How many classes does Tom have every day? Ամենօր Թոմը քանի դաս ունի? What subjects does Tom have on Monday? Ինչ առարկաներ ունի Թոմը երկու շաբթի, կարող եք շարունակել 3 շաբթի, 4 շաբթի, ուրբաթ եւ այլն։ When do they begin? Երբ են դրանք սկսվում? How many subjects does Tom have a week? Շաբաթվա ընթացքում քանի առարկա է անցնում Թոմը? How many times a week does he have math? Շաբաթվա մեջ քանի անգամ է անցնում մաթեմատիկան? How many times a week does he have English? Քանի անգամ է անցնում անգլերենը? Կարող եք այսպես խոսել բոլոր առարկաների մասին։